Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, Փառք Աստծո, որ մենք այսօր կենդանի ենք, կարող ենք գալ Աստծո ոտքի մոտ եւ սովորել իրենից իր ճշմարտությունները։ Թող Աստված օրհնի այս ժամը, որպեսզի կարողանանք Սուրբ Հոգով ուսումնասիրել իր խոսքը եւ ճիշտ հասկանալ եւ իրականացնել մեր կյանքում Հիսուսի շնորհով։ Սյանո խնդրեցի ամեն։ Մենք գիտենք, որ այս երամսյակ ուսումնասիրում ենք մի թեմա, որ կոչվում է Հավատի դասեր Եսուի գրքում արդեն հասել ենք 19-րդ, որը կոչվում է խոստման ժառանգակիցներ, հույսի գերիներ։ Հիշելու համարն է Զաքարիային 12. Ետ դարձեք ամրոցը, ով հույսի գերիներ, այսօր ծանոթում եմ, կրկնապատիկ եմ հատուցելու քեզ։ Կարդանք Ծննդոց 2-րդ գլխի 15 համարը։ Եվ Տեր Աստված վերցրեց մարդուն և դրեց Եդեմի պարտեզում, որպեսզի նա այն մշակի ու պահի։ Ամենասկզբից Աստված այս աշխատանքը տվեց Ադամին ու Եվային։ 3-րդ գլխի և կարդանք 3-րդ գլխի 17-ից 24 համարները։ Ադամին ասաց. քանի որ դու անսացիր քո կնոջ խոսքին և կերար այն ծառից, որի համար պատվիրեցի քեզ ասելով դրային շուտես, անիծյալ լինի երկիրը, քո պատճառով նեղության, այսինքն հողը, քո պատճառով նեղությամբ ուտես դրանից, քո կյանքի բոլոր օրերին, նա փոշուտատաս կաչեցնի քեզ համար և դու դաշտի խոտն ուտես։ Երեսիդ քրտինքով ուտես հացդ, մինչև որ ետ դառնաս դեպի հողը, որտեղ նրանից առնվեցիր, որտեղ հող ես, դու ու դեպի հողը կդառնաս։ Շատ մարդիկ կարծում, որ Աստված քմահաճ է եւ ուրախանում է, որ պիտի դժվարություն տա մարդկանց, բայց այդպես չէ։ Աստված շատ տխրեց եւ իր քմահաճույքի համար սաչարեց։ Սա միակ դեղն էր, որ կարող է օգնել մեղավոր մարդուն նորից խելքի գալ եւ կանել ճշմարիտ ճանապարհին։ Լենությունը հեռացնում է Աստծուց, բայց նեղությունը մարդուն բերում է դեպի Աստված։ Եվ փոշուտատասկները խորհրդանշում են դժվարությունները, որոնք մեզ խոնարհեցնում են եւ հասցնում են ապաշխարության, եւ դա իր հերթին կհասցնի մեզ հավիտենական կյանքի։ Այսինքն մեր հավիտենական բարության համար Աստված ստիպված արեց այս բոլորը, ինքն է շատ տխուր է, որ այդպես է մեր վիճակը, բայց մեզ փրկելու համար դա անհրաժեշտ է։ Ադամն իր կնոջը Եվա դրեց, որտեղ նա եղավ բոլոր ապրող մարդկանց մայրը, եւ Տեր Աստված Ադամի ու նրա կնոջ համար կաշվից հանդերձներ պատրաստեց եւ հագցրեց նրանց, որտեղ Աստծո փառքը արդեն լքել էր նրանք մեկ էին մնացել, եւ Աստված մի կենդանու մորթեց, որը խորհրդանշում էր Հիսուսին, որպեսզի իրենց մերկությունը ծածկի, ֆիզիկական մերկությունը, բայց դա նաև խորհրդանշում էր, որ Աստված ծածկելու է մեր հոգևոր աղքատությունը եւ մերկությունը Հիսուսի միջոցով։ Տեր Աստված ասաց. ահա Ադամը դարձավ իբրև մեկը մեզանից, բարին ու չար իմացող։ Այժմ միգուցե իր ձեռքը մեկնի կենաց ծառից առնի եւ ուտի ու հավիտյան ապրի։ Ուստի Տեր Աստված դուրս արեց նրան Եդեմի պարտեզից, որպեսզի մշակի հողը, որտեղից առնվել էր։ Եվ արտաքսեց Ադամին եւ Եդեմի պարտեզի դիմացը դրեց քերոբեներին եւ ամեն կողմ դարձող ոցեղեն սուրը կենաց ծառի ճանապարհը հսկելու համար։ Եվ նորից, երբ որ մարդիկ սա կարդում են, կթվա իրենց, որ Աստված շատ կարծես թե վրիժառու է եւ մեր բարին չի կամենում, բայց տեսեք ինչ ասում, դարձավ մեզանից մեկը բարին ու չար իմացող։ Այսինքն մինչև դա Ադամն ու Եվան գիտեին միայն բարին, եւ Աստված ուզում էր, որ միայն բարին իմանան, չարը չիմանան չարի մասին, ինչպես մենք ենք ուզում մեր երեխաների համար, բայց մեղավոր էությունը իրանց դրդում է դեպի չարը, հետաքրքրություն ունեն դեպի չարը,
Բայց Աստված ասում է հիմա եթե նրանք ուտեն կյանքի ծառից եւ հավիտյան ապրեն, այսինքն հավիտյան այս տառապալից կյանքով պիտի ապրեն եւ Աստված չուզեց որ մարդիկ այդպես տառապեն եւ դրեց քերովբեներին ոսեղեն սրերով որպեսզի չկարողանան Ադամն ու Եվան մոտենան ուտեն եւ հավիտյան մեղավոր ապրեն Աստված ուզում է որ մենք հավիտյան ապրենք բայց ոչ մեղավոր կյանքով, ոչ տառապանքների մեջ, այլ երջանիկ եւ առողջ եւ սուրբ։ Եվ այդ օրը գալու է։ Այն մարդիկ, ովքեր ընտրում են Աստծուն, ընտրում են փրկությունը, նրանք արդեն հավիտյան կապրեն նոր երկրի վրա։ Իսկ այն մարդիկ, ովքեր սխալ են մեկնաբանում Աստծո արարքները եւ նեղացած են Աստծուց եւ չեն հասկանում իմաստը տառապանքների, որ դա տրվում է իրենց փրկության համար, ցավոք, եթե նրանք չհասկանան եւ չապաշխարեն, ցավոք դուրս կմնան այդ երկնային արքայության հավիտենական կյանքից։ Արարման ժամանակ Աստված Ադամին ու Եվային տեղավորեց կատարյալ միջավայրում, որն արտացոլում էր առատություն ու գեղեցկություն։ Զույգն իր առաջին հանդիպում էր մի գեղեցիկ կենսա միջավայրում, որը կարող էր բավարարել նրանց բոլոր ֆիզիկական կարիքները։ Բացի Աստծո խոսքից, Եդեմի պարտեզը ծառայում էր որպես ուսումնական կենտրոն, որտեղ Ադամն ու Եվան զգալի պատկերացում էին կազմում Աստծո բնավորության եւ այն կյանքի մասին, որը նա նախատեսել էր նրանց համար։ Ուստի, երբ նրանք վստահության հարաբերությունները խզեցին իրենց արարչի հետ, փոխվեց նաեւ նրանց կապը Եդեմի պարտեզի հետ, եւ որպես խզված հարաբերությունների նշան, նրանք ստիպված եղան լքել այն։ Նրանք կորցրին այն տարածքը, որն Աստված տվել էր իրենց։ Այդպիսով Եդեմի պարտեզը դարձավ լիառատ կյանքի խորհրդանիշ, եւ մենք կրկին կբացահայտենք դրա մոտիվները խոստացված երկրի թեմայում։ Այսինքն, Աստծուն է պատկանում եւ Եդեմի պարտեզի բոլոր ամբողջ երկիրը, բոլոր իր ստեղծագործությունը պատկանում իրեն եւ հողը, որ տվել է յուրաքանչյուր ազգի, որ ապրեն յուրաքանչյուր մարդու։ Եվ քանի որ այդ հողը Աստծուն է, նա պահանջում է, որ իր կանոններով, իր օրենքներով մարդիկ ապրեն։ Եվ նույնը պահանջում էր Ադամից ու Եվայից։ Ցավոք նրանք խախտեցին դա։ Խախտեցին ուխտը եւ դուրս մնացին իրենց երանելի ապրելավայրից։ Եվ բայց Աստված խոստում տվեց նրանց, որ եթե նրանք ապաշխարեն, խոնարհվեն, հասկանան, սրբվեն, մաքրվեն, նրանք անպայման հարությանը կմասնակցեն եւ կստանան երկնային արքայություն մտնելու արտոնությունը։ Ինչպես որ երբ որ մենք ծնողներ ենք եւ մենք մեր օրենքներն ենք դնում մեր ընտանիքում բարության համար, ընտանիքի բարության համար։ Ճիշտ է, կան մարդիկ աղավաղված մտածելակերպով, որ շատ բռի եւ անիմաստ օրենքներ են դնում իրանց ընտանիքում, բայց խոսքը գնում է նորմալ ընտանիքների մասին, որ ծնողները հոգ են տանում ընտանիքի բարության եւ ապահովության համար։ Եվ եթե երեխաներից մեկը չի ուզում ապրել այդ օրենքներով, խախտում է, բավականին ժամանակ նրան խնդրելուց, աղաչելուց, համոզելուց հետո, երբ որ տեսնում են ճար չկա, ինքը պիտի վնաս պատճառի մնացածներին, խնդրում են նրան դեպի ելքը, որ այդ մարդը գնա եւ հասկանա իրականում ինչ է ուզում այս կյանքից եւ որն է ճիշտը։ Նույնը պատահեց անառակ որդու հետ, որը ժամանակից շուտ ուզեց իր փայը, իր մասը, իր հորից եւ գնաց, որպեսի զվարճալի կյանք վայելի, կարծում եմ երջանկությունը այդ զվարճանքների մեջ է։ Այսօր էլ աշխարհը թաղված է դրա մեջ, կարծում եմ իրենք ծնվել են, որ զվարճանան։ Եվ այդ զվարճալի կյանքը նրան հասցրեց մինչև ծայրահեղ աղքատություն։
Եվ այդ ծայրահեղ աղքատության մեջ ինքը վերջապես իր հայացքը մեկնեց դեպի երկինք, հիշեց, թե որտեղից է ինքը գալի, խոզի կերակուր էին, ինքը սոված էր, խոզի կերակուր էին տալի, որ ինքը ուտեր, եւ ինքը հիշեց, ասեց, որքան ծառա, ինքը հիշեց, որ իր հայրը ինչ լավ էր նայում իր տան ծառաներին, ինչ լավ էր կերակրում նրանց, եւ ասեց, ինչ եմ նստել ստեղ։ Գնամ հորս խնդրեմ, որ ասեմ, որ ես արժանի չեմ զավակ լինելու, բայց խնդրում եմ ինձ որպես ծառա ընդունիր։ Այսինքն նրա համար հարազատ տունը դարել էր իրենց լիարատ կյանքի խորհրդանիշը, ինչպես Ադամի եւ Եվայի համար Եդեմը։ Եվ նաեւ երբ Աբրահամը մտավ այն երկիրը, որն Աստված ցույց էր տվել նրան, հավատով այդ երկիրը դարձավ նրա եւ նրա սերունդների խոստման երկիրը։ Այն 400 տարի շարունակ մնաց խոստացված երկիր։ Նահապետներն իրականում չտիրեցին երկրին, այն իրենցը չէր այնպես, որ կարողանային ժառանգաբար փոխանցել իրենց զավակներին, ավելի շուտ այն պատկանում էր Աստծուն, ինչպես որ Եդեմի պարտեզն էր պատկանում նրան, քանի որ Ադամն ու Եվան որևէ բան չարեցին Եդեմի պարտեզում իրենց տեղը պահպանելու համար, Իսրայելը նույնպես ոչ մի ներդրում չէր կատարել այդ երկրին արժանանալու համար։ Խոստացված երկիրն Աստծո պարգևն էր հիմնված իր նախաձեռնության վրա, իր ողորմության վրա, ողորմությունից ելնելով, իր խոստումը պահելու համար, որ ինքը տալիս էր այդ երկիրը նրանց։ Իսրայելը չուներ սեփականության իրավունք կամ պահանջ, միայն Աստծո շնորհով նրանք կարողացան տիրապետել դրան։ Նորից կարդանք Երկրորդ Օրինաց 9:4-6 համարները, նախորդ դասին կարդացել ենք, բայց նորից կարդանք։ Երկրորդ Օրինաց 9:4-6 համարները։ Ինչ է այստեղ ասում, երբ քո Տեր Աստվածը քո առջևից հալածի նրանց քո սրտում չասես, թե իմ արդար լինելու համար է, որ Տերն ինձ բերեց այստեղ, որ ժառանգեմ այս երկիրը, որովհետև այս ազգերի անօրինության համար է, որ Տերը հալածում է նրանց քո առջևից։ Եվ բոլոր մարդիկ, ովքեր մտնելու են հավիտենական կյանք, երկնքի առկայություն, ոչ մեկ այդ մարդկանցից չի ասի իմ արդար լինելու համար է, որ Տերն ինձ բերեց այստեղ, այլ որտև Հիսուսն է արդար, որտև Հիսուսի արյան միջոցով ենք մենք արժանանում մտնելու երկնային առկայություն։ Ուրեմն ոչ թե քո արդար լինելու եւ քո սրտի ուղղության համար ես դու մտնում նրանց երկիրը ժառանգելու, այլ այդ ազգերի անօրինության համար է քո Տեր Աստվածը քշում նրանց քո առջևից։ Նաեւ նրա համար, որպեսզի հաստատի քո հայրերին Աբրահամին, Իսահակին ու Հակոբին երթումով արած իր խոսքը։ Ոչ թե դուք լավն եք դրա համար, ոչ, այլ որովհետեւ Աստված իր խոսքը պիտի պահի։ Իմացիր, որ քո արդար լինելու համար չէ, որ քո Տեր Աստվածը քեզ է տալիս այս լավ երկիրը, որ ժառանգես այն, որովհետև դու համառ մի ժողովուրդ ես, համառ ինչի մեջ, մեղքի մեջ։ Եվ դա վերաբերում է ոչ միայն հրեաներին, դա վերաբերում է բոլոր մարդկությանը, մարդիկ համառ են մեղքի մեջ։ Աստված ջանք է թափում, որ իրենց հասկացնի, որ դա այդպես չի, բայց մինչև այսքան այդ կյանք իրենց դեպի լավ բան չի տանելու։ Եվ հայրն էլ ջանքեր թափում հասկացներ իր որդուն անարագորդում, բայց չհասկացավ, մինչև չվարվեց, չհասկացավ, մինչև վատ իրադրության մեջ չընկավ, չհասկացավ։ Հայրը ուրախացել էր, որ որդին ընկել է այդպիսի վատ վիճակի մեջ, իհարկե ոչ։ Նրա սիրտը ցավում էր իր որդու համար։ Աչքը անդադ ճանապարհին էր, թե երբ դի որդին հետ գա։ Եվ փառք Աստծո, երևի աղոթում էր, որդին վերջապես վերադարձավ, հասկացավ, որ այդ զվարճալի կյանքը չէ կյանքի իմաստը, այլ այն կանոնները, օրենքները, որ իր տան, իր հոր տան մեջ են գործում, արդար կանոններն ու օրենքները։ Նահապետները
նահապետները խոստումները ժառանգորդներ էին, մինչև դրանք իրականացվեին։ Մենք, որպես Քրիստոսի հետևորդներ, ավելի լավ խոստումներ ենք ժառանգել, որոնք իրականանան, եթե հավատով ու համբերությամբ խոստումները ժառանգողներին նմանվենք։ Ամենահիմնական մակարդակում երկիրն ազգին ֆիզիկական ինքնություն է տալիս։ Ազգը տեղորոշելով այն նաև որոշում է ազգի զբաղմունքն ու կենսակերպը։ Ստրուկները զուրկ էին արմատներից և տեղի պատկանելությունից, ուրիշներն էին վայելում նրանց աշխատանքի արդյունքները։ Երկիր ունենալ ազատություն էր նշանակում, ընտրված ժողովրդի ինքնությունը սերտորեն կապված էր երկրում նրանց բնակության հետ։ Իսրայելը երկիրը ստացավ որպես Աստծո պարգև, այլ ոչ թե որպես անքակտելի իրավունք։ Ընտրված ժողովուրդը կարող էր երկիրն տիրել այնքան ժամանակ, քանի դեռ նրանք ուխտի հարաբերությունների մեջ էին Եհովայի հետ և հարգում էին ուխտի պատվիրանները։ Այսինքն, առանց Աստծո օրհնության նրանք չէին կարող ունենալ երկիրն ու դրա օրհնությունները։ Ինչքան ժամանակ որ իրանք ենթարկվեին իրենց Աստծո օրենքների, այնքան ժամանակ իրանք կարող էին ապրել։ Բայց երբ որ հեռանային, Աստված զգուշացնում է իրենց, որ ինչպես մյուսներին դուրս շպրտեցի այդ հողերից, այնպես էլ ձեզ դուրս կշպրտեմ և այդպես էլ եղավ։ Աստծո նախազգուշացումները իզուր չեն լինում, նա դատարկ խոսքեր չի ասում։ Եվ այդ բոլորը վերաբերում է հին Իսրայելին, ոչ թե այսօրվա։ Այսօրվա Իսրայելը էլ Աստծո ընտրված ժողովուրդը չի, այլ քրիստոնյաները, ամբողջ աշխարհի տարբեր ազգերի քրիստոնյաներն են, որ կազմում են ճշմարիտ Իսրայելը այսօրվա, այսինքն Աստծո ընտրված ժողովուրդը։ Ընտրված ինչի համար, որպեսզի Աստծո մասին ճշմարտությունը ուրիշներին տան, այլ ոչ թե վայելեն այս կյանքի բարիքները։ Դրա համար չի։ Հրեաները դա սխալ հասկացան հենց այդ իմաստով, որ իրանք պիտի վայելեն կյանքի բարիքները մյուսներին շահագործելով։ Եվ այսօր էլ շարունակում են այդ նույն գծով, Աստված բոլորովին դեմ է այդ գործերին, այդ կոտորածին, որ կատարվում է այնտեղ։ Մենք լավ գիտենք ինչի մասին է խոսքը գնում։ Եվ իրանք մերժեցին Աստծուն, երբ որ մերժեցին իրավորթուն։ Երկիրն իրապես որպես ոսպնյակ ծառայեց, որի միջոցով նայելն Իսրայելին օգնեց ավելի լավ ըմբռնելու Աստծուն։ Երկրում ապրելը միշտ հիշեցնելու էր վստահելի խոստումներին հավատարիմ ու անդավաճան Աստծո մասին։ Ոչ երկիրը եւ ոչ Իսրայելը չէին կարող գոյություն ունենալ առանց Աստծո նախաձեռնության, ով նրանց գոյության աղբյուրն ու հիմքն էր։ Նույնը վերաբերում է մեր բոլոր երկրների։ Ով նրանց գոյության աղբյուրն ու հիմքն էր։ Եգիպտոսում Նեղոսը եւ ռոռոկման համակարգը քրտնաջան աշխատանքի հետ միասին ապահովում էին իսրայելացիների ապրուստի անհրաժեշտ վերջը։ Բայց նորից դա կախված էր Աստծուց։ Հիշում եք, որ Եգիպտոսում էր սով եղավ։ Այսինքն, եթե Աստծո ողորմությունը չլինի, կապ չունի, թե երկիրը ինչքան բերքարատ է եւ այլն, ինչքան գետեր ունի, մի րոպեում կարող Աստված այդ գետը չորացնի։ Եվ սով կարող է լինել առանց Աստծո ողորմության, առանց Աստծո սիրո, ամենտեղ էլ կարող է լինել սով։ Քանանում իրավիճակն այլ էր, բերքի առատությունը կախված էր անձրևից եւ միայն Աստված էր, որ կարող էր կառավարել եղանակը։ Այսօր մարդիկ են փորձում կառավարել եղանակը եւ տեսեք ինչ է կատարվում աշխարհում իրենց փորձերի պատճառով։ Ինչ ասես, ինչ բնական, ինչ աղետ ասես, բնության աղետ լինում է այսօր աշխարհի տարբեր կետերում։ Ախր ինչի են խառնվում Աստծո գործերին։ Նույնիսկ եթե Իսրայելը երկիրը որպես պարգև ստացավ Աստծուց, վերջնական իմաստով Աստված ինքն էր դրա սեփականատերը։ Նա չասեց դուք եք հիմա սեփականատեր ես հողը, ոչ։ Նրանք ընդհանրապես տնվոր էին։ Լինելով ամբողջ երկրի իրական տերը,
ինչպես ասում է Սաղմոս 24:1-ը, Եհովան իրավունք ունի այն հատկացնել Իսրայելին կամ հետ վերցնել այն։ Եթե Աստված է երկրի Տերը, իսրայելցիները բոլոր մարդիկ օտարականներ ու բանդուխտներ են կամ ժամանակակից եզրույթաբանությամբ մենք բոլորս Աստծո երկարաժամկետ հյուրերն ենք երկիր մոլորակի վրա, այսինքն տուրիստ ենք այս աշխարհում կամ Աստծո տնվորն ենք, ինքը որպես արենդա տալիս է մեզ։ Մենք երբեք չենք կարող սեփականատեր լինել։ Աստված է սեփականատերը եւ ինքն է որոշում ում ինչ տա, բուրազգին ինչ հող տա։ Ասում է, եթե դուք չհետևեք իմ ասածներին, ես ձեզ դուրս կհանեմ այդ հողից, ինչպես որ տվել եմ, օրհնել եմ, այնպես էլ դուրս կհանեմ։ Կապ չունի այդ ազգի ամեն ինչը։ Կարդանք Հեսու 13-րդ գլխի 1-7 համարները, Հեսու 13-1-7 համարները։ Լսիր Իսրայել, Հեսուն ծերացել էր եւ օրերն անցկացրել, եւ Տերը նրան ասաց. դու ծերացել ես եւ օրերդ անցկացրել, բայց շատ մեծ երկիր է մնացել ժառանգելու, մնացած երկիրն այս է, եւ այստեղ նշում է, թե որտեղ։ Բոլոր լեռնաբնակներին Լիբանանից միայն թե դու այս երկիրը բաժանիր իսրայելցիներին որպես ժառանգություն, ինչպես որ պատվեցի քեզ։ Այսինքն Աստված ասում է, հիմա այս երկիրն իբրև ժառանգություն բաժանիր 9 ցեղերին եւ Մանասեի կես ցեղին։ Այսինքն, թեև նրանք կեսը դեռ չէին գրավել, Աստված ասում է, այդ քարտեզը տուր իրանց, ցույց տուր, որ սա էլ է ձեզ պատկանում, եթե ուզում եք գրավեք։ Բայց նորից խոսքը գնում է հին Իսրայելի մասին, ոչ թե ներկա Իսրայելի մասին։ Այսօր այդպիսի բաներ չկա։ Այսօր Աստծո սուրբ պատերազմներ չկա։ Այսօր ամբողջ աշխարհն է մեղքի մեջ, ոչ միայն Քանաանը կամ այս կամ այն։ Ամբողջ աշխարհը մեղքի մեջ է։ Եվ այդ պատերազմները, որ վարվում են մարդկանց ագահության պատճառով, իրենց էգոիստական նպատակներով եւ կապ չունեն Աստծո հետ։ Իհարկե Աստված թույլ է տալիս, բայց չի նշանակում, որ դա Աստծո կամքն է։ Նույնպես Աստծո կամքն էր, որ քանանացիները դարձի գան։ Բայց այսօր այն ինչ որ կատարում է Իսրայելում կապ չունի դարձի գալու հետ։ Իրենք հрьяաների մինչև հիմա դարձի չեն եկել։ Իրենք մերժեցին Աստծո որդուն եւ մինչև հիմա դարձի չեն եկել, չեն ընդունել Աստծո որդուն։ Էլ ուր մնաց թե պահանջեն ուրիշներից դա անել։ Այսինքն հարցը այստեղ դրա մասին չէ, այլ ուղղակի հողերի վերաբերյալ։ Իրենց էգոիստական, իրենց շահի համար իրենք կոտորում են մի ամբողջ ազգ, ինչպես Թուրքիան արեց հայերին, եւ իրենց էլ արեց Գերմանիան, այսինքն իրանք Գերմանիայում օտար էին, իրանց հողը չէր։ Բայց ցավալի իրադրություն է այսօր, որ այդպիսի ահավոր բաներ է կատարվում։ Եվ բոլորին կապ չունի Աստծո հետ։ Աստված երբեք չի հաստատում իրանց ասածը, Աստված դեմ է իրենց արածի։ Հաշվի առնելով այն փաստը, որ դարեր շարունակ իսրայելցիներն ապրեցին որպես ստրուկներ, նրանց ռազմական հմտությունները բավարար չէին երկիրը նվաճելու համար։ Նույնիսկ նրանց տերերը, եգիպտացիները, իրենց հմուտ ու լավ զինված բանակներով չկարողացան այն մշտապես գրավել։ Եգիպտացիները երբեք ամբողջությամբ չգրավեցին Քանանը, պարսպապատ քաղաքների անառիկության պատճառով։ Այժմ նախկին ստրուկների ազգին ասվում է, որ պետք է գրավի մի երկիր, որն իրենց նախկին տերերը չեն կարողացել ենթարկել իրենց տիրապետությանը։ Եթե նրանք երբևէ տիրեն երկրին, դա կլինի միայն Աստծո շնորհով, այլ ոչ իրենց ջանքերի շնորհիվ։ Ուրեմն
Այդ բաժանումը, որ հողը բաժանվեց ցեղերին, ոչ միայն Իսրայելին ցույց է տալիս, թե ինչ է հատկացվել նրանց, նորից խոսքը գնում է հին Իսրայելի մասին, այլև այն, ինչ պետք է դեռևս գրավել այդ տարածքում։ Իսրայելացիները կարող են ապահով ապրել այն երկրում, որն Աստված տվել է նրանց որպես ժառանգություն։ Այն ժամանակ ինչու էր Աստված ուզում այդ ժողովուրդներին քշել եւ հրեաներին տալ, որտեղ խոսքը գնում էր ճշմարտության մասին։ Այսինքն այդ ժողովուրդները հասել էին անօրինության կենսակետին եւ արդեն իմաստ չկար իրանց պահելու, բայց այսօր բոլորին այլ հարց է։ Իսրայելը նույնչափ մեղավոր ինչքան Գազան։ Եվ հարցը դրա մասին չի, որ Գազան իր անօրինությունը անցել է եւ դեռ իրանք վաղուց են անցել, բոլոր մարդիկ էլ վաղուց անցել են իրանց անօրինության կենսակետը։ Այսինքն բոլորովին տարբեր է, թող չխառնեն այս հին Իսրայելի հետ այս հարցերը։ Նրանք Աստծո սեփականության տակ գտնվող երկրի արդարացիորենական վարձակալներն են։ Այդուհանդերձ Աստծո նախաձեռնությունը պետք է համապատասխանի մարդկային արձագանքին։ Նվաճման այս բարդությունը պատկերավոր կերպով ցույց է տալիս մեր փրկության դինամիկան, ինչպես Իսրայելը մենք ոչինչ չենք կարող անել մեր փրկությունը վաստակելու համար։ Դա պարգև է, ինչպես որ երկիրն էր Աստծո պարգևը Իսրայելին հիմնված նրա հետ ունեցած ուխտի հարաբերությունների վրա, այն անշուշտ հիմնված չէր նրանց արժանինքների վրա։ Կարդանք երկրորդ օրինաց 9:5 Եվ նույնիսկ Աստված ասում է, որ եթե դուք ինքներդ չենթարկվեք իմ կանոններին այդ երկրում, ձեզ էլ դուրս կհանեմ այնտեղից։ Այսինքն Աստված ֆավորիտներ չունի, ինքը նույն անաչառության վերաբերում է բոլոր ազգերին։ Թող ոչ մի ազգ չմտածի, որ ինքը Աստծո ֆավորիտն է։ Այդպես չի։ Աստծո ֆավորիտ են նրանք, ովքեր տվյալ օրը, տվյալ մոմենտին ենթարկում են Աստծուն։ Եթե նույն մարդիկ մյուս օրը չեն ենթարկում Աստծուն, իրանք դադարում են ֆավորիտ լինելուց։ Աստված սիրում է հնազանդություն։ Հնազանդվում ես նրան, սիրված կլինես, հարգված կլինես Աստծո կողմից, չէ։ Աստված կխղճա քեզ, կջանա փրկել, դեռ սիրելով, բայց Աստված չի արդարացնում եւ չի հաստատում մեղավոր գործերը երբեք։ Ուրեմն, որպես իսրայելցիներ վայելեն Աստծո պարգևը, նրանք կամ մենք, նրանք պետք է ստանձնեն այն բոլոր պարտականությունները, որոնք բխում են երկրում ապրելուց, ճիշտ այնպես, ինչպես մենք պետք է անցնենք մեր սրբագործման գործընթացը, սիրով հնազանդվելով Աստծո թագավորության քաղաքացիներ լինելու պահանջներին։ Թեև դա նույնը չէ, սակայն նրանց երկիր, իսկ մեզ փրկություն շնորհելու միջև զուգահեռները բավական մոտ են։ Մեզ հրաշալի պարգև է տրվել, սակայն մենք կարող ենք կորցնել այն, եթե զգույշ չլինենք։ Աստված մեզ պարգև է, փրկության պարգև է տվել եւ մեզնից է կախված մենք կընդունենք Աստծո պարգևը, թե ոչ։ Բոլորին է առաջարկված այդ պարգևը։ Երկիրն այնքան կարևոր նշանակություն ուներ Իսրայելի որպես Աստծո ժողովրդի գոյության համար, որ այն չէր կարող տրվել որպես ամբողջություն, այն պետք է հատկացվեր ըստ ցեղերի, տոհմերի եւ ընտանիքների, որպեսզի չդառնար մի քանի առաջնորդող ու ազդեցիկ մարդկանց սեփականությունը, ինչպես այսօր է։ Կարդանք Ղևտացոց 25:1-5 համարները։ Ղևտացոց գրքի 25
25 գլխից 1-ից 5 համարները, հետո 8-ից 13-ը։ Տերը Սինա լեռան վրա խոսեց Մովսեսի եւ ասաց. Խոսիր Իսրայելի որդիների եւ ասա նրանց. երբ մտնեք այն երկիրը, որ ես պիտի տամ ձեզ, թող այդ երկիրը հանգստյան շաբաթ պահի Տիրոջ համար։ 6 տարի կվարես քո արտը, 6 տարի կետես քո այգին եւ կհավաքես դրա արդյունքը, բայց 7-րդ տարին հանգստյան շաբաթ լինի երկրի համար, այսինքն Տիրոջ համար շաբաթ։ Քո արտը չպիտի վարես, քո այգին չպիտի ետես, քո հնձի արտի մեջ ինքն իրեն աճած բերքը չպիտի հնձես, քո չետած այգու խաղողները չպիտի խաղես, հանգստյան տարի լինի այդ հողի համար, հանգստյան շաբաթվա հողի արտադրած բերքը կերակուր լինի ձեզ համար, քեզ համար, քո ծառայի, քո աղջնի, քո վարձկանի, քեզ մոտ բնակվող օտարականի համար, քո անասունների եւ քո երկրում գտնվող կենդանիների համար կերակուր լինի դրա ամբողջ արդյունքը։ Եվ Աստված ուզում է, որ այսօր էլ մարդիկ պահեն այս կանոնը, որ ամեն 7-րդ տարին, ինչպես մենք ամեն 7-րդ օրը Աստված ուզում է, որ մենք հանգստանանք, այնպես էլ ամեն 7-րդ տարին ուզում է, որ հողը հանգստանա եւ վերականգնի իր միներալները։ Եվ 8-ից 13 համարը քեզ համար կհաշվես տարիների 7 շաբաթ, այսինքն 7 անգամ 7 տարի, եւ տարիների այդ 7 շաբաթների ժամանակը 49 տարի պիտի լինի քեզ համար։ 7-րդ ամսի 17 օրը փող կհնչեցնես, քավության օրը ձեր ամբողջ երկրում փող կհնչեցնեք, կսրբագործեք 50-րդ տարին եւ երկրում ազատություն կհայտարարեք նրա բոլոր բնակիչների համար։ Դա հոբելյան կլինի ձեզ համար, ձեզանից ամեն մեկը կվերադառնա իր կալվածքը, ձեզանից ամեն մեկը կվերադառնա իր ազգատոհմին այս 50-րդ տարին։ Հոբելյանական տարի կլինի ձեզ համար, ոչ ցանեք, ոչ էլ ինքն իրեն աճած բերքը հնձեք եւ չետած այգու խաղողը չհավաքեք, որտեղ հոբելյան է։ Այսօր պիտի լինի ձեզ համար կուտեք ձեր արտերի բերքը, այդ հոբելյանական տարում ձեզանից ամեն մեկը կվերադառնա իր կալվածքը։ Տեսեք Աստված ինչ հարթարորենքներ է տալիս։ Ի հակադրություն Եգիպտոսի, որտեղ քաղաքացիները մշտապես կորցնում էին իրենց հողը եւ դառնում էին փարավոնի ճորտերը, իսրայելացիների համար Աստծո նպատակն այն էր, որ նրանք երբեք չդառնան անժամկետ իրավազուրկ մարդիկ։ Ոչ ոք, բացի այն տոհմից ու ընտանիքից, որին ի սկզբանե հողը հատկացվել էր, չէր կարող տեղականացնել այն։ Իրականում Աստծո ծրագրի համաձայն հողը բառացիորեն երբեք չէր կարող վաճառվել։ Այն կարող էր վարձակալվել միայն մինչև հաջորդ հոբելյանական տարին, մնացած տարիների քանակով սահմանված արժեքով։ Ուստի այն մարդու հարազատները, որ ստիպված էր վաճառել իր նախորդներին շնորհված հողը, պարտավոր էին այն փրկագնել հոբելյանական տարուց առաջ։ Այսինքն, քանի որ Աստված ինքն էր նշանակել, թե որ ցեղը որ հողը պիտի ունենա, եւ եթե այդ հողից մի հող գնում էր ուրիշին, անպայման պիտի այդ ցեղից ինչ որ մեկը փրկագներ այլ, այսինքն առներ, վերադարձներ։ Եվ եթե չէին կարողանում, հոբելյանական տարում անպայման այն հետ էր դարձվում եւ կապ չուներ այդ հողը վաճառվել էր մի տարի առաջ, թե 2 տարի առաջ հոբելյանական տարում, կապ չուներ, պետք է վերադարձնեին հողը, բայց իրականում չէին անում դա հрьяաները, այնքան ագահ էին, որ չէին անում եւ դրա համար Աստված ջղայնացավ իրանց վրա եւ դուրս հանեց այդ հողից։ Հողի հատկացումը պարտուհան է դառնում դեպի Աստծո սիրտը, որպես մեր երկնային հայր նա կամենում է, որ իր զավակներն առատաձեռն լինեն նրանց հետ, ովքեր պակաս հաջողակ են եւ թույլ տան, որ նրանց հողերը կերակրեն նրանց ամեն 7-րդ տարին։ 7-րդ շաբաթ տարին ավելի լայն մասշտաբով կիրառեց շաբաթի պատվիրանի սկզբունքը, քրտնաջան աշխատանքը գնահատելուց եւ խրախուսելուց բացի հողի սեփականությունը նաեւ պահանջում էր հարգանք ու բարություն նրանց հանդեպ, ովքեր ֆինանսական դժվարությունների էին բախվում։ Հողի սեփականության վերաբերյալ օրենսդրությունը բոլոր իսրայելացիներին հնարավորություն էր տալիս ազատվել ժառանգական կամ ինքնաստեղծ ճնշող հանգամանքներից
և կյանքի նոր սկիզբ ունենալ։ Ըստ էության սա է ավետարանի հիմնական նպատակը՝ ջնջել հարուստի ու աղքատի, գործատուի ու աշխատողի, արտոնյալի և անապահովի միջև տարբերությունը բոլորին դնելով հավասար դիրքերի վրա, գիտակցել տալով Աստծո շնորհի կատարյալ կարիքը։ Ցավոք, Իսրայելն անտեսեց Աստծո սահմանած չափածողը և դարեր անց ունեզրկման վերաբերյալ նախազգուշացումները կատարվեցին, այսինքն Աստված ջղայնացավ և այն նախազգուշացումները, որ տալիս էր, իրականացրեց։ Կարդանք Նահապետներ և մարգարեներից մի հատված 533 էջից։ Այս տարի, ինչպես հանգստյան տարին, ցանք ու բերքահավաք չկար, և այն, ինչ ծնում էր հողը, համարվում էր աղքատների օրինական սեփականությունը։ Հրեա ստրուկների մի խումբ, նրանք, ովքեր չէին ազատվել հանգստյան տարին, այժմ ազատ էին արձակվում, բայց հոբելյանական տարին հատկապես առանձնանում էր նրանով, որ բոլոր հողատարածքները վերադարձվում էին իրենց նախկին տերերին։ Երկիրը բաժանվեց վիճակահանությամբ Աստծո հատուկ ուղղության համաձայն։ Բաժանումից հետո ոչ ոք իրավունք չուներ վերավաճառել իր գույքը, եթե կարիքը չստիպեր, և եթե հարազատներից որևէ մեկը կամ սեփականատերն ինքը կցանկանար ավելի ուշ հողը հետ գնել։ Գնորդը չպետք էր հրաժարվեր վաճառելու այն, եթե հողը մնում էր չմարված, այն վերադարձնում էր առաջին սեփականատիրոջը կամ նրա ժառանգներին հոբելյանական տարում։ Հիշում եք Ահաբին, որ տեսավ, որ իր պալատին հարևան մի մարդ էր ապրում, որ շատ գեղեցիկ խաղողի այգի ուներ, և ասեց, եթե պիտի ծախես ինձ։ Նա ասաց, ոչ, այդ մարդը օրենքով էր շարժվում, Աստված թույլ չէր տվել նրանց իրենց հողը ծախել, եթե իրենք կարիք չունեն, կամ եթե այն մյուսը կարիք չունի։ Իսկ այդտեղ կարիք չկար, ինքը թագավոր լիքը հողեր ուներ, բայց ինքը կպավ չէ, ես քո խաղողի այգին եմ ուզում, և այդ մարդը հրաժարվեց դա անել, և ցավոք նրա գլուխը կերան, որպեսզի կինը Հեզաբելը այնպես արեց, որ գլուխը կերավ այդ մարդու, որպեսզի իրանք վերցնեն այդ հողերը։ Այսինքն տվյալ դեպքում այդ մարդը Աստծո օրենքը ուզում էր պահել, բայց Հեզաբելը, այդ հեթանոս ստորկինը, այդ մարդու սպանել տվեց։ Տերն ասաց Իսրայելին, երկիրը հավիտյան չպետք է վաճառվի, քանզի հողը իմն է, իսկ դուք պանդուխտ և օտարական եք։ Մարդիկ պետք է հասկանային, որ այն հողը, որը թույլատրվել է ժամանակավորապես օգտագործել, պատկանում է Աստծուն, որ նա է դրա իսկական ու օրինական տերը, և որ նա հոգ է տանում աղքատների և դժբախտների մասին։ Եվ շատ կարևոր նախադասություն. բոլորը պետք է գիտակցեին, որ աղքատներն Աստծո աշխարհում տեղ ունենալու նույն իրավունքն ունեն, ինչ հարուստները։ Մենք ընդմիշտ սա պիտի մեր ականջին օղանենք։ Բոլորը պետք է գիտակցեին, որ աղքատներն Աստծո աշխարհում տեղ ունենալու նույն իրավունքն ունեն, ինչ հարուստները։ Իսկ այսօրվա հարուստները պատերազմ են հայտարարել աղքատների դեմ և ամեն ձևով ոչնչացնում են նրանց։ Եվ Աստված դրան բոլորովին դեմ է։ Ահա թե ինչ է արել ողորմած Արեչը մեղմելու տառապանքը և հույսի ինչ-որ շող ու լույսի մի կայծ բերելու անչազուրկների ու հուսալների կյանք։ Մարդիկ, ովքեր ունևոր են, ովքեր կարող են օգնել, նրանք ոչ թե պետք է ոչնչացնեն աղքատներին, այլ հակառակը մեղմեն նրանց տառապանքը և հույսի ինչ-որ շող ու լույսի մի կայծ բերելու անչազուրկների ու հուսալների կյանք։ Նորից կրկնենք, որ դա խոսքը չի գնում ծույլերի մասին, ովքեր չեն ուզում մատը մատին խփել, այլ ուղղակի ուրիշների հաշվին ապրել։ Դրանց մասին խոսքը չի։ Խոսքը աշխատասեր մարդկանց մասն է, ովքեր աշխատում են և ամեն ինչ անում են, որ ոտի կանեն, բայց չի ստացվում, որտև այս աշխարհում շատ անարդարություն կա, որտև իրենց շահագործում են և նորմալ աշխատավարձ չեն տալի և այլն և այլն։ Գիտեք ինչ է այսօր կատարվում աշխարհում։
Բաբելոնյան աքսորի ժամանակ իսրայելցիներն ապրեցին ոչ միայն հայրենազուրկ լինելու տխուր իրականությունը, այլև այն խոստումը, որ Աստծո հետ իրենց հարաբերությունը թեև կոնկրետացվել են երկրի խոստմամբ, պայմանավորված եւ սահմանափակված չէ երկրի տիրապետմամբ։ Երբ իսրայելացիները խոստովանեցին իրենց մեղքերը, ապաշխարեցին եւ ամբողջ սրտով փնտրեցին Տիրոջը, Աստված կրկին կատարեց իր խոստումը եւ նրանց իրենց երկիր վերադարձրեց ի նշան նրանց վերականգնման, այսինքն նա դեռ նրանց Աստվածն էր, նույնիսկ երբ նրանք այդ երկրում չէին։ Այն ժամանակվա մասին է խոսքը։ Սակայն քանի որ խոստումը, որ Իսրայելը հավիտյան կտիրանա երկրին պայմանական էր, այնպես էր նաեւ վերաբնակեցվելու եւ աքսորվելուց հետո Իսրայելի բարգավաճման խոստումը։ Միևնույն ժամանակ 5 կտակարանի մարգարեները մատնացույց արեցին վերականգնումը, որը կբերի Դավթի սերնդից ապագա թագավորը։ Այս խոստումը կատարվեց Հիսուս Քրիստոսի կյանքով, մահվամբ եւ հարությամբ, ում միջոցով հին Իսրայելին տրված բոլոր խոստումներն իրենց իրականացում ունեցան։ Եվ սա վերաբերում է բոլոր ազգերին, ոչ միայն հրեաների։ Նոր կտակարանում խոստացված երկիրն ուղղակիորեն չի հիշատակում, սակայն մեզ ասվում է, որ Աստծո խոստումները կատարվել են Հիսուս Քրիստոսի մեջ եւ նրանով։ Ուստի Քրիստոսի լույսի ներքո երկիրը վերաիմաստավորվում է եւ դառնում այն հոգեվոր օրհնությունների խորհրդանիշը, որը Աստված նպատակ ունի տալ իր հավատարիմ ժողովրդին այստեղ հիմա եւ ապագայում։ Հանգստի, առատության ու բարօրության աստվածային խոստման վերջնական իրականացումը տեղի կունենա մեղքից եւ դրա հետևանքներից ազատագրված նոր երկրում։ Այդ առումով, որպես քրիստոնյաներ, մեր հույսը հիմնված է Քրիստոսի խոստման վրա, որ նա կվերադառնա եւ երկնքում հազարամյա ժամանակաշրջանից հետո կհաստատի իր հավիտենական թագավորությունը նոր երկրի վրա, սա կլինի երկրի վերաբերյալ բոլոր խոստումների վերջնական իրականացումը։ Հիսուսը ասում է, որ Հովհաննես 14:1-3 կարդանք։ Ձեր սրտերը թող չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք նաև ինձ, իմ հոր տանը բազում օթևաններ կան։ Եթե ոչ, ես ձեզ կասեի, ես գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, եւ երբ գնամ ու ձեզ համար տեղ պատրաստեմ, վերստին կգամ ու ձեզ ինձ մոտ կվերցնեմ, որպեսզի որտեղ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք։ Այսինքն Հիսուսը տներ է կառուցում մեր մշտական բնակության համար, այլ ոչ թե ժամանակավոր, ինչպես այստեղ է։ Եվ եթե մենք ուզում ենք այդ մշտական տներից ունենալ եւ երջանիկ անխառով եւ անվախ առանց վախերի ապրել այդ նոր երկրի վրա, նոր կյանքով, հավիտենական կյանքով, մենք այդ հնարավորություն ունենք։ Միայն թե պիտի մեր կեղտոտ եսը, մեր մեղքերը հանձնենք Աստծուն եւ դրա փոխարեն նրանից վերցնենք իր սրբությունը։ Քրիստոսի առաջին գալուստը կոչվում էր հոբելյանական տարի։ Ինչու՞, որովհետև ինչպես հոբելյանական տարին ստրուկները ազատագրվում էին իրենց ստրկությունից, այնպես էլ Հիսուսը, երբ որ խաչվեց եւ հարություն առավ եւ գնաց երկինք, նա ազատում է մեզ մեղքի ստրկությունից։ Դրա համար դա կոչվում է հոբելյանական տարի եւ մենք ապրում ենք հոբելյանական դարաշրջանում, այսինքն ինչ Քրիստոսը մահացել է եւ հարություն է առել եւ գնացել է վերև, մենք ապրում ենք հոբելյանական դարաշրջանում, այսինքն մենք յուրաքանչյուր մարդ հնարավորություն ունի իր մեղքերից ազատվի, մեղքերի ստրկությունից ազատվի եւ որպես ազատ մարդ ապրի այս երկրի վրա, մեղքից ազատ, սուրբ մարդ։ Կարդանք Էլեն Ուայթի երիտասարդության ուսուցիչ հանդեսից, իսկն ամսագրից 1898 թվականին փետրվարի 17-ին լույս տեսած, մենք հավիտյան կփրկվենք, երբ դռներից մուտք գործենք քաղաք։ Այդ ժամանակ մենք կարող ենք ուրախանալ, որ փրկված ենք, հավետ փրկված։ Սակայն մինչ այդ
մենք պետք է ականջալու լինենք առաքյալի հրահանգին եւ զգուշանանք, քանի դեռ նրա հանգստի մեջ մտնելու խոստումը մնում է ձեզանից որևէ մեկը դուրս չմնա։ Քանանի մասին գիտելիք ունենալը, Քանանի երգերը երգելը, Քանան մտնելու հեռանկարով ուրախանալն Իսրայելի որդիներին չբերեց խոստացված երկրի խաղաղությունների այգիները։ Իրականում նրանք կարող էին այն իրենցը դարձնել միայն նվաճելով, պայմանները կատարելով, Աստծո հանդեպ կենդանի հավատ գործադրելով, նրա խոստումներն իրենց համար պահանջելով, այսինքն claim անելով, պահանջելը այդ բառը չի, հավակնելով խոստումների։ Եվ վերջում կարդանք Էլեն Ուայթի մեծ պայքար գրքի էջ 675 Աստվածաշնչում փրկվածների ժառանգությունը հայրենիք է կոչվում։ Եբրայեցիներ 11:14-16 համարները։ Այնտեղ ուզում եք կարդանք այդ համարները Եբրայեցիներ 11:14-16 Որովհետև այդպիսի բաներ խոսողները հայտնում են, որ մի հայրենիք են որոնում, եւ եթե հիշում էին այն երկիրը, որտեղից դուրս ելան, ուրեմն հետ դառնալու ժամանակ ունեին, բայց այժմ ավելի լավ վայրի են տենչում, այսինքն երկնավոր վայրի, եւ դրա համար Աստված ամոթ չի համարում նրանց Աստվածը կոչվելու, որտեղ նրանց համար քաղաք է պատրաստել։ Այնտեղ երկնային հովիվն իր հոտը տանում է կենդանի ջրերի աղբյուրների մոտ, կյանքի ծառն ամեն ամիս իր պտուղն է տալիս եւ նրա տերևները ազգերին ծառայելու համար են։ Այնտեղ մշտահոս վտակներ կան, բյուրեղի պես ջինջ եւ նրանց ափերին աճող ծառերն իրենց սվերն են գցում շավիղների վրա պատրաստված տիրոջ փրկյալների համար։ Այնտեղ ընդարձակ հարթավայրերը վերաճում են չքնաղ բլուրների եւ երևում են Աստծո լեռների վեհապանց գագաթները։ Այս խաղաղ հովիտներում, կենդանի ջրի աղբյուրների մոտ, Աստծո ժողովուրդը դարեր շարունակ պանդուխտ ու թափառական կգտնի իր տունը։ Եվ շատ մարդիկ, որ համարում են քրիստոնյաներին միամիտ, իբր թե հեքիաթների են հավատում, իրականում իրենք են միամիտ, որտեղ իրենք հավատում են սատանայի հեքիաթներին։ Սատանան ստեր է փչում իրենց ականջներին, իրենք էլ հավատում են, եւ իրենց ականջները փակում Աստծո ճշմարտության առջև։ Թող Աստված օրհնի այս ամբողջ շաբաթվա բոլոր օրերը, գալիք շաբաթվա, որ մենք մեր ականջները բացենք Աստծո ճշմարտությանը եւ փակենք սատանայի ստերի հանդեպ եւ ավելի ու ավելի մոտենանք Աստծուն եւ ճանաչենք նրան եւ նրա կամքը սովորենք նրա կամքը իրականացնել մեր կյանքում Հիսուսի շնորհքով Աստծո ողորմությամբ մինչև մյուս շաբաթ